Եվ իրականացնելու ոստիկանության բովանդակային բարեփոխումները։ Մարդամեկը ասում էր, ոստիկանը մերն է, սիրելի հպարտ քաղաքացիներ, ես ձեզ սիրում եմ, եւ այլն, եւ այլն։ Ազգային ժողովրդավարական բևեռը իր սատարումն է հայտնում գնդապետ Մախսուդյանին, ով այսօր ապաքինվում է նոյեմբերանի հիվանդանոցում։ Կեցե գնդապետ Մախսուդյանը և նրա ղեկավարած դիմադրական շարժումը, բևեռը Տավուշի հետ է։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը միանալով հայրենիքի տարածքների զիջման դեմ ժողովրդի շրջանում օր-օրի բարձրացող դիմադրության ալիքին որոշեց անցնել պարբերական բնույթ կրող ակցիաների մարտավարությանը, որի համակարգման բեռը իր վրա կստանձնի ազատության հրապարակի նստածույցի մեր ամենօրյա վայրը, դառնալով մի յուրատեսակ շտաբ։ Վերնշված ակցիաների համար մեզ հարկավոր են տարբեր տեսակի ռեսուրս, մարդկային, տրանսպորտի միջոցներ, ֆինանսական աջակցություն։ Ուստի խնդրում ենք ձեզ մոտենալ նստածույցի տաղավարին և գրանցվելով մեզ հայտնել, թե ձեզանից յուրաքանչյուրը ինչ տեսքով է պատրաստ բերել իր աջակցությունը։